Ձեր խոսքում նշեցիք, որ դրական տեղաշարժեր չկան կամ եթե կան շատ քիչ են, ինչ եք կարծում 2020-ին սայլը տեղից կշարժվի թե ոչ? Դժվարանում եմ ասալ, գիտեք ինչ, կասկածում եմ իհարկե, որ կշարժվի, ոչ թե դրական ինչ-որ տեղակի փոփոխություններ, ոնց դրական դաշտում տնտեսության, հա, բնակավարում, ինչ-որ, հա, ներդրողների համար մեկ պատուանի սկզբունք եւ այլն, ասենց ինչ-որ տեղակի փոփոխություններ կան, բայց ասել, որ արմատական տնտեսական փոփոխություններ են տեղի ունեցել, որոնք որ էական նկատելի են, չէ, օրինակ, հիմա տեսեք, ներդրումների հետ կապված հարց, հիշում եք, վարչապետը ժամանակին ասում էր, այ հանրապետականները խանգարում են, այ որ հանրապետականները չլինեն ազգային ժողովում, ներդրողները դրան հետևում կանգնած են, ու հենց հանրապետականները ազգային ժողովից գնացին, դուրը բացվել է եւ ներդրումների հետ օվկիանոսը հոսելու է Հայաստանում, այս տարի հոսելու դեպի Հայաստան։ Այս տարի եթե ուշադրություն դարձրել եք, երկու ձեռնարկություն է բացվել, հա, հիմնական։ Դա մեկը Սամվել Ալեքսանյանի կարի ֆաբրիկան էր, դնեք մի կողմ, չկան մարդի աշխատում 30 թե 50, չնայած այդքան շատ չեն էլ, բայց 30-ն էր, 50-ն էր, ամեն դեպքում այդ մի ֆաբրիկան էր, երկրորդը Գայիկ Ծառուկյանի կողմից են կերամիկայի ֆաբրիկան էր, եւ եթե ուշադրություն դարձեք, եւս մեկ երկու նման ձեռնարկություն, վերջ, այսինքն ներդրողները տեղացիներ են, այսպես ասեմ, տեղացի գործարանն Հայաստանի դասի խոշոր ներդրում, որպես այդպեսի չկա։ Հիմա այդտեղ բնական է, եթե Հայաստանը տնտեսական լուրջ արմատական փոփոխություններ չաներ, հաջորդ տարի ենթադրում եմ, որ այս սա կարող է շարունակվել։ Սա որովհետև գիտեք ինչ, 1.5 տարին արդեն շուտով, այ մի քանի ամսից 2 տարի կլարանա, սա ամբողջովին բավարար է, որպեսզի իշխանության եկած ուժը ինքը կարողանա իր հայեցակարգերը ներկայացնել։ Եթե միջի համար դու չես ներկայացնել, խիստ կասկածելով, որ հետո դու կարողանաս ներկայացնել, որովհետև ներքահայական կյանքը ամբողջովին հիմա երկրորդ նախագահի շուրջը պտտվում է, այդ ոնց որ կացեքից դուր չի գալ, ոնց որ դրանից դուր չի գալի գործընթացը։ Հիմա հաջորդ տարվա համար կասկածել է, որ ինչ-որ լուրջ հայեցակարգային մոտեցումներ կարող են դրսևորվել, իհարկե աշխատում են այդ ուղղությամբ, ինչ-որ չափով, բայց ոնց որ թե տեսնում ենք, որ ոչ մի հաջողություն չկա։